Սիրելի հայրենակիցներ, մենք այստեղ քննարկում ենք մի նախագիծ, որը ըստ էության որևէ կերպ չի հիմնավորվում։ Ես չգիտեմ, մշակույթ է դարձել, ազգային ժողով բերում են նախագծեր, որի հիմնավորումը ոչնչի մասին է։ Նախագծեր ներկայացնելուց հարգեք և ազգային ժողովը և հարգեք քաղաքացիներին, որովհետև գիտեք, այստեղ ցիտատներ անելով օրենքի նախագիծը չեն հիմնավորում։ Մենք գնում ենք ծայրահեղության։ Պետք է արդյոք ամանորյա տոները կրճատել։ Հավանաբար այո։ Պետք է կրճատել այս ձեզքով։ Իհարկե ոչ։ Քնարկել եք արդյոք այս նախագիծը, ասացիք այո գործարարների հետ և այլն, բայց ես խիստ կասկածում եմ, որ դուք քնարկել եք բոլոր շահագրգիռ գործարարների հետ։ Այստեղ ասում են ամանորյա տոներին, լավ է, կմնա ժողովուրդը Հայաստանում, չի մեկնի Հայաստանից դուրս։ Ամանորյա տոներին Հայաստանում որևէ հյուրանոց դատարկ սենյակ չի ունենում։ Դուք պատկերացնում եք, ինչ վնաս են կրելու հյուրանոցները։ Խոսել եք իրենց հետ։ Ասում են ոչինչ, էլի հյուրանոցները կօգտվեն։ Դիլիջանից ամսի 2-ին գալու են աշխատանքի, երեկոյան վերադառնան Դիլիջան։ Ասում եք, ժողովուրդը պարտք չի վերցնի։ Ձեր խնդիրը պայքարել, որպեսզի ժողովուրդը պարտք վերցնելու խնդիր չունենա, ոչ թե ասենք տոները կրճատում ենք, որ պարտք չվերցնեն։ Ես հասկանում եմ հիմա գնաճի դեմ ոնց եք պայքարում, սեպտեմբերին 8-9% գնաճի պայմաններում, ասում եք տոները կկրճատենք, փող ծախսելու խնդիր չեք ունենա, այդպես էլ կպայքարենք, էլ ժողովուրդը չի նեղվի, որ թանկա ամեն ինչ, ծախսելու խնդիր չի ունենա։ Ասում եք ռեկորդակիր ենք, այդպես չի, մենք ռեկորդակիր պետություն չենք, կան ծննդյան տոներ, խոսեք նաև այդ ծննդյան տոների մասին, մենք ասում ենք քաղաքակիրթ աշխարհը չի նշում ամանորը, քաղաքակիրթ աշխարհը նշում է ծննդյան տոները։ Եվ վերջում մի հատ փոքրիկ ակնարկ, շատ բան էի ուզում ասել, ժամանակը չհերիքեց, շատ գովելի է, որ նախորդ տարի այս օրերին դուք եղել եք ճակատամարտում, պատերազմի թեժ վայրերում, բայց չգիտեմ, երևի թե հենց այնտեղ այնքան հուզված և լարված եք եղել, որ մոռացել եք, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը 91 թվականին է հռչակվել և 26 տարի չէ, որ չեն աշխատել, 29, նաև վերջին 3 տարին։